Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հանրային հեռուստաընկերության եթերում շախմատի աշխարհծրագրի հերթական թողարկումն է եւ ձեր մեկնաբան Աղասի Ինանցը։ Ինչպես միշտ, նա կխոսենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունների մասին։ Հունաստանի Ռոդոս կղզում այսօր կավարտվի Եվրագավաթի խաղարկության մրցաշարը։ Հիշեցնեմ, որ կանանց մրցաշարում Հայաստանը ներկայացնում է Երևանի Միկա ակումբը։ Թիմը բաղկացած է հետևյալ շախմատիստուիններից. Հարի Կադրոնավալի, Լիլիթ Մկրչյան, Լեյլա Ջավախիշվիլի եւ Էլինա Դանելյան։ Մեզ համար մեծ հետաքրքրություն է ներկայացնում նաեւ տղամարդկանց մրցաշարում հանդես եկող Սանկտ Պետերբուրգ ակումբի ելույթը, քանի որ այդտեղ էլ հանդես է գալիս Հայաստանի տղամարդկանց ազգային հավաքականի անդամ Սերգեյ Մովսիսյանը։ Վերջին տուրից առաջ եւ Միկան եւ Սանկտ Պետերբուրգը շարունակում են մասնակցել մեդալների համար մղվող պայքարին։ Ծաղկաձորում այսօր կավարտվի Արոնյան Սարգսյան դպրոցի հերթական ուսումնամարզական հավաքը։ Մեր տեսախցիկը արձանագրեց այն կադրերը, երբ երեխաները խաղում էին արագ շախմատի ամփոփիչ մրցաշար։ Օրերս շախմատի ակադեմիայում հոկեբան Սոնո Պողոսյանը ներկայացրել է շախմատի դասավանդման հոկեբանական հետազոտության արդյունքները, որն անցկացվել է 2-ից 4-րդ դասարանցիների շրջանում։ Ըստ հետազոտության, ստեղծագործական մտածողության, հիշողության, օպերատիվ տեսողական ցուցանիշները բարձր են եղել շախմատ անցնող աշակերտների մոտ։ Նպատակն է պարզել անձի հոգեկան զարգացման վրա շախմատի ուսուցման ազդեցությունը։ Ուսումնասիրությունը ցույց է տվել, որ շախմատի մուտքը դպրոց կայացել է։ Հիշեցնեմ նաև, որ հենց շախմատ առարկայի մուտքը դպրոց հանդիսացել է մեր հաղորդման ստեղծման շարժառիթը։ 2012 թվականից ուսումնասիրությունները սկսվել են, մինչ հիմա, այսինքն 4 փուլ է հետազոտությունները տևել, եւ այդ ընթացքում հետազոտությունների ընթացքում տեսել ենք, որ օրինակ այդ նույն տարիքային 3-րդները եւ 5-րդների տարբերությունը բավականին քիչ է, եւ սա միայն այդ 2-րդների ու 4-րդների տարբերությունը հստակ ցույց է տալիս, որ շախմատի ազդեցությունն է սա։ Ինչպես տեղեկացրել ենք, այս օրերին Ծաղկաձորում ընթանում է Արոնյան Սարգսյան դպրոցի հերթական հավաքը։ Եվ այսօր իմ զրուցակիցն է այս դպրոցի ստեղծման գլխավոր հեղինակը։ Եթե սկսեմ թվարկել նրա բոլոր տիտկոսները, պարզապես մեր ժամանակը չի ների։ Այդ իսկ պատճառով կասեմ, որ ես այսօր զրուցելու եմ Լևոն Արոնյանի հետ։ Ողջույն Լևոն, շնորհակալ ենք, որ ժամանակ գտար մեզ հետ զրուցելու։ Արդեն մի քանի օր է գտնվում ես այստեղ, աշխատում ես երեխաների հետ։ Ինչպիսին են տպավորությունները։ Մամա շատ հաճելի է, որովհետև որ այդ միտքը ունենք, այտենց երեխաներին մարս էինք, 2 տարի է չէի կարողանում այտենց ժամանակ գտնել եւ շատ ուրախ եմ, որ կարողացա այս տարի այտենց լրջորեն դրանով զբաղվեմ եւ շատ հաճելի է, որ տեսնում եմ, որ երեխաները շատ սիրում են շախմատը, հետո դաստիարակված երեխաներ են, բոլորն էլ երևում է, որ մտածելու ունակություն ունեն եւ կարծում եմ, որ եթե իրանց այդ շախմատի ձգտումը, սերը, որ իրանք չթուլացնեն, մենք կունենանք լավ շախմատիստներ այս սերնդում։ Լևոն, այս հավաքները կլինեն շարունակական։ Անպայման, դե սա մեր միտքն է, միշտ ուզեցել ենք, որ քանի որ ես որ մեծացել եմ, հիշում եմ, բան ունենք, Կասպարովի դպրոց ունենք Ռուսաստանում եւ գնում ենք ամեն տարի շատ շախմատիստները, Կարեններ գնում, Ասրյան, ես մեկ անգամ գնացի։ Դա շատ օգտակար է, կարծեմ, երեխաների համար, այդ մի քանի օրը, որ իրենք անցկացնում են ուժեղ շախմատիստների հետ, ոնց որ շփվելով կարողանում են անպայման չի շախմատային ձևերը ուժեղանան, բայց կարողանում են հասկանալ կյանքում իրանք ոնց իրանք վրա աշխատեն եւ տարբեր զանազան այդպես բաներ, փոքր բաներ, որոնք կարող են օգտակար լինեն։ Հավաքները երեխաների հետ այսօր կավարտվեն, սակայն դու եւ Գաբրիելը կմնաք Ծաղկաձորում, ցեզ միացել են արդեն մեր ազգային հավաքականի մյուս անդամները, կնախապատրաստվեք Եվրոպայի եւ աշխարհի թիմային առաջնություններին։ Այս անգամ ստացվել է այնպես, որ գրաֆիկը բավականին այսպես սուղ է լինելու, քանի որ Եվրոպայի թիմային առաջնությունը կավարտվի եւ ընդամենը 1 շաբաթից սկսելու է աշխարհի թիմային առաջնությունը։ Ինչ կասես այդ կապակցությամբ։ Մենք ունենք մի շաբաթ, կարծեմ, դա պետք է բավարար լինի։
բոլորս էլ շուտվանից տենց խաղում ենք շախմատ եւ կարողանում ենք տենց ճիշտ ձևերով հանգստանանք սպորտային մեզ լավ իրավիճակի մեջ պահենք։ Դե հետո եթե նայենք ուրիշ սպորտերը, թենիսում կամ բասկետբոլում միշտ իրանք խաղում են եւ չեն հոգնում։ Կարծեմ մեկ-մեկ էլ լինում է շախմատիստները մի քիչ շատ են տենց, ոնց ասում են, երես առնում, մտածում են, որ մենք պետք է մրցաշարից հետո մի ամիս հանգստանանք, բայց սենց լավ է, կարծեմ, լավ կլինի և ավելի լավ կլինի, որ կարողանանք միանգամից երկու հատ մրցաշար կրենք։ Այո, այս տարին քեզ համար էլ շատ հագեցած է մրցաշարերով, բավականին մրցաշարեր արդեն խաղացել ես, վերջին այդ Բիլբաոյի մրցաշարը, կարճատև ժամանակ ունես հանգստանալ դու Եվրոպայի եւ աշխարհի թիմային առաջնությունները, որից հետո կլինեն կրկին մի քանի մրցաշարեր։ Դու նախորդ կանխատեսել էիր, որ այսպես շատ են լինելու մրցաշարերը, թե ընթացքում ստացվեց այդպես։ Դե իմ ոնց շատ է եղել, որ այնց երկար պարապել եմ, չեմ խաղացել եւ փորձել եմ լավ պատրաստված լինեմ տարբեր մրցաշարերին, բայց միշտ չէ, որ դա օգտակար է, որովհետեւ երբ որ խաղում ես, քո հակակորդները քեզ շատ են լինում, որ օգնում են, ցույց տան, որ դու սխալ ես պարապել, ինչ որ վրիպումներ կա սկզնախաղում եւ այս անգամ որոշեցի այսպես անեմ, մի քիչ շատ խաղամ։ Երբ Լևոն Արոնյանը հանդես է գալիս որևէ մրցաշարում, աշխարհասփյուր հայությունը անհամբեր սպասում է հաղթանակի։ Վերջին շրջանում մի քանի մրցաշարերում դա անել չհաջողվեց, սակայն հենց ամենավերջին մրցաշարը մեծ ծաղավարտի մրցաշարը դու կարողացար նվաճել առաջին մրցանակը։ Բնականաբար բոլորը շատ ուրախ էին, շատ գոհ էին։ Այո, ուզում եմ իմանալ բացի արդյունքից, գոհ ես դու քո խաղային որակներից։ Վերջին մրցաշարները, որ խաղացել եմ, մի քանի պարտիա եղել է, որ շատ գոհ եմ որակից։ Վերջին մրցաշարն էլի, այնպես ոնց որ թե լիովին գոհ չեմ իմ խաղով։ Քանի որ բաներ կա, որոնք կարող եմ ավելի լավ անեմ, բայց ես դրա վրա աշխատում եմ, փորձում եմ, մեկ-մեկ լինում է, որ գալիս եմ մրցաշարի, ինչ որ առաջի խաղի ժամանակ այդքան չեմ կարողանում ինձ ոնց որ ոգևորեմ, որ կարողանամ գամ եւ իմ ամբողջովին այնպես ուժով խաղամ, բայց արդեն փորձում եմ մրցաշարից առաջ մի քիչ բլից եմ խաղում կամ ինչ-որ այնպես բաներ, որ խաղի մեջ մտնեմ, էլի դա իմ պրոբլեմներից մեկն է։ Լևոն, երբ Միացյալ Նահանգներում դու մասնակցում էիր Սինգֆիլդի գավաթ անվանումը կրող մրցաշարին, վերջին տուրում եղավ անսպասելի պարտություն Մագնուս Կարսենից, պարտվեցիր մի դրություն, որը ոչ ոք չէր սպասում, հնչեցին տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ, ինչ կասես դու, ինչ պատահեց։ Դե ես ճիշտ խաղը տեսել եմ կոմից, բայց որոշեցի շատ ավելի սիրում խաղամ, որից հետո արդեն իմ կրած դիրքը դարավ ոչ ոքի, դե ինչ որ տենց պահ է գալիս, երբ որ տեսա, որ նակամորան ոչ ոքի խաղաց, իմ համար ոնց որ պարտությունը եւ ոչ ոքին նույն բանն էր, հավասար էր, տենց ոնց որ իմ մոտիվացիան ավելի քիչ էր, քան թե իմ հակակորդի, այդ դրա համար պարտվեցի այդ պարտության, բայց ճիշտ է, որ ասեմ, այդ ձևի պարտություններ իմ ուժի շախմատիստի իրավունք չունի պարտվի եւ դա այնպեսի բան է, որը շատ ցավալի էր իմ համար։ Լեհաստանում շուտով կսկսվի Եվրոպայի թիմային առաջնությունը, իսկ Հնդկաստանում էլ զուգահեռաբար այդ մրցաշարին Վիշվանաթան Անանդը եւ Մագնուս Կարսենը կվիճարկեն շախմատային աշխարհի գահը։ Հնչում են տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ, դու ինչ ես կարծում, ով է համարվում ֆավորիտը։ Մտածում եմ, որ Անանդին բարդ կլինի մաչը, քանի որ իր հակակրթի մոտիվացիան ավելի բարձր է։ Եթե ոնց որ հոգեբանորեն այդ խնդիրները Մագնուսը լուծի իր մոտ, որոնքով պետք է հաղթողային կդրսկա։ Հա, օրերս հայտնի դարձավ, որ աշխարհի չեմպիոնի կոչման հավակնորդների հաջորդ մրցաշարը կայնա 2014 թվականի մարտ ամսին Ռուսաստանի Խանտիմանսիսկ քաղաքում։ Խանտիմանսիսկի հետ կան շատ լավ հիշողություններ,
2005 թվականին այնտեղ դու դարձար աշխարհի գավաթակիր։ Կարող ենք սա համարել քեզ համար հաջող ընտրություն եւ ասել, որ այդ հանգամանքը նույնպես քեզ կօգնի ցույց տալ քաղաքային լավագույն որակները։ Դե խնդրմասիսկում շատ մոտիկ մարդկանց մեջ եմ միշտ եղել եւ հայությունը ընդեղ շատ ակտիվ է եւ համոզված եմ, որ սա ավելի լավ է իմ համար, քան թե ինչ որ ուրիշ քաղաքները աշխարհի եւ շատ հետաքրքիր ինձ կլինի խաղալ այդտեղ, քանի որ կփորձեմ իմ Լոնդոնի ոնց որ ցխալերը մշակեմ եւ ուրիշ ձեւի խաղամ այս անգամ։ Եվ վերջում ինչ կմաղթես մեր հաղորդմանը եւ այն փոքրիկ երեխաներին, որոնք ցանկանում են նմանվել հենց քեզ, Լևոն Արոնյանին։ Երեխաներին կմաղթեմ, որ աշխատեն եւ եթե որոշել են շախմատից դառնան, այ նույն աշխատանքը տանեն, ոնց որ ուրիշ մի արվեստի մեջ կամ սպորտի մեջ իրանք կտանեն եւ ձեզ էլ կմաղթեմ, որ միշտ այսպես հետաքրքիր, փորձեք ակտիվ լինեք եւ կարծում եմ շատերին, ինձ էլ շատ հետաքրքիր է նայելը, տեսնելը շախմատիստները ինչով են ապրում կամ ինչով են զբաղվում եւ երկար տարիներ եթերում։ Եվ ես մեկ անգամ շնորհակալ ենք, որ ժամանակ գտան մեզ հետ զրուցելու։ Միմիայն հաջողություններ ենք մաղթում։ Սիրելի երեխաներ, շախմատի դասերում այսօր մենք կշարունակենք երակայել մատային դիրքեր թեմայի շուրջ քննարկումները։ Կուսումնասիրենք բավականին հետաքրքիր դիրքեր եւ կփորձենք բարելավել մեր շախմատային տեսողությունը։ Ուշադրություն դարձրեք էկրանին։ Մենք կդիտարկենք դիրքեր, որոնցում սպիտակները պետք է մրցակցի արքային 3 քայլից մատ հայտարարեն։ Դա անելու համար այստեղ նրանք խաղում են թագուհի B3 շախ։ Ինչպես տեսնում ենք, սևերի արքան ունի փախուստի ընդամենը 1 հնարավորություն, նա պետք է փախչի C5 դաշտը եւ արքա C5-ին հիմա էլ հետևում է փիղ B6 շախ։ Այստեղ էլ սևերն ունեն ընդամենը 1 քայլ, դա արքա D6-ն է, որին էլ հետևում է թագուհի E6 մատ։ Այսինքն մենք կարողացանք բավարարել քնթրի պահանջը եւ մրցակցի արքային 3-րդ քայլին մատ հայտարարել։ Դիտարկենք հաջորդ օրինակը։ Այստեղ մատ հայտարարելու համար սպիտակները խաղում են թագուհի B3 շախ։ Սևերի արքան ունի փախուստի ընդամենը 1 հնարավորություն, դա A5 դաշտն է։ Միևնույն ժամանակ եկեք ուշադրություն դարձնենք այն փաստին, որ սևերն ունեն թագուհի, սակայն այն ոչ մի կերպ չի կարողանում օգտակար լինել սեփական արքային։ G7 դաշտում գտնվող թագուհին կարելի ասել խաղից դուրս է մնացել եւ տեսեք, թե ինչպես են սպիտակները մատ հայտարարում։ Թագուհի B3 շախին հետևում է արքա A5 եւ ձի C6 շախ։ Միակ քայլը արքա A6-ն է, որին էլ հետևում է թագուհի B6 մատ։ Մենք տեսանք, թե ինչպես սպիտակները իրենց խաղաքարերի համագործակցության շնորհիվ կարողացան մրցակցի արքային մատ հայտարարել։ Ուսումնասիրենք հաջորդ օրինակը։ Պահանջը նույնն է, սպիտակներն այստեղ խաղում են փիղ E2 շախ։ Ինչ քայլեր ունեն սևերը։ Սևերի արքան կարող է փախչել H4 կամ H6 դաշտերից մեկը։ Եթե այստեղ սևերը խաղան արքա H6, ապա անմիջապես մատ կստանան թագուհի F4 քայլից հետո։ Ինչպես տեսնում ենք, սևերի արքան հայտնվեց մատային դիրքում։ Իսկ եթե փիղ E2 շախին սևերը պատասխանեն արքա H4, ապա այստեղ էլ հետևում է թագուհի F4 շախ։ Միակ քայլը արքա H3-ն է, որին էլ հետևում է փիղ F1 մատ։ Դիտարկենք եւս մեկ օրինակ։ Խաղատախտակին ստեղծվել է բավականին հետաքրքիր դրություն։ Սևերն ունեն թագուհի, իսկ սպիտակները այդ թագուհու դիմաց ունեն բավականին խաղաքարեր։ Մատ հայտարարելու համար սպիտակներն այստեղ խաղում են ձի H4 շախ, եւ հետագա քայլերի ընթացքում էլ նրանք փորձելու են անել այնպես, որպեսզի իրենց խաղաքարերը առավելագույնս համագործակցեն։ Սևերի արքայի փախուստի միակ դաշտը H6-ն է եւ արքա H6-ին էլ հետևում է G5 շախ։ Սևերն այստեղ էլ ունեն ընդամենը 1 քայլ, որը դուք տեսնում եք դեղին ստակով, դա արքա H5 քայլն է եւ երբ սևերն այն կատարում են, այժմ մենք տեսնում ենք, որ սպիտակների նավակը կարող է տեղափոխվել H7 դաշտ եւ այդպես էլ նրանք խաղում են նավակ H7 մատ։ Դիտարկենք հաջորդ օրինակը։ Քայլը սպիտակներինն է, բայց մի պա ուշադրություն դարձրեք, որ այստեղ եթե քայլը լիներ սևերին, ապա նրանք անմիջապես կկաղային նավակ հաշուտ եւ իրենք մատ կհայտարարեին սպիտակներին։ Այժմ կտեսնենք, թե ինչպես են սպիտակները կարողանում հաղթել։ Հետևում է թագուհի C6 շախ։ Փախուստի միակ դաշտը A7-ն է, արքա A7-ին էլ սպիտակները խաղում են թագուհի C7 շախ
եւ արքահավեցին հետեւում է B5 մատ։ Շարունակենք դիտարկումները։ Այստեղ էլ բավականին հետաքրքիր դրություն է, սևերն ունեն թագուհի, իսկ սպիտակները նավակ եւ երկու փղեր։ Տեսնենք թե ինչպես են սպիտակները գեղեցիկ ոճով հասնում հաղթանակի։ Նրանք այստեղ խաղում են փիղ A5 շախ։ Ուշադրություն դարձրեք, որ սևերի արքան չի կարող տեղափոխվել D ուղաձիգ, քանի որ սպիտակների նավակը գտնվում է D1-ում եւ ամբողջությամբ հսկում է D ուղաձիգը, C7 եւ B6 դաշտերն էլ հսկում է G2-ում գտնվող փիղը, այդ իսկ պատճառով սևերն ունեն ընդամենը 2 քայլ՝ արքա C8 կամ արքա B8։ Եթե այստեղ սևերը խաղան արքա C8, ապա անմիջապես մատ կստանան նավակ D8 քայլից հետո։ Իսկ եթե փիղ A5 շախին սևերը պատասխանեն արքա B8, այստեղ էլ կրկին նավակ D8 շախ, ի տարբերություն նախորդ դիրքի սևերն այստեղ ունեն A7 դաշտ փախչելու հնարավորություն, բայց արքա A7-ին էլ հետևում է նավակ A8 մատ։ Այստեղ էլ մենք տեսանք, որ սևերի թագուհին ոչ մի կերպ չկարողացավ օգնել սեփական արքային, իսկ սպիտակներն էլ կարողացան խաղաքարերի առավելագույն համագործակցության շնորհիվ հասնել հաղթանակի։ Մենք դիտարկեցինք բավականին հետաքրքիր դիրքեր, իսկ մյուս դասի ժամանակ կուսումնասիրենք մարտավարական մտահղացումներ թեման։ Այսօր այսքանը։ Սիրելի հեռուստատեսողներ, շախմատի հերոսները Էջում այսօր ձեր ուշադրությանը կներկայացնեմ մեր բոլորիս կողմից շատ սիրված շախմատիստի խաղացած պարտիաներից մեկը։ Ուշադրություն դարձրեք էկրանին։ Ինչպես ձեզ արդեն տեղեկացրել ենք, 2013 թվականի մեծ ծաղավարտի մրցաշարը ավարտվել էր Լևոն Արոնյանի փայլուն հաղթանակով։ Այժմ մենք կդիտարկենք այդ մրցաշարի 5-րդ տուրում խաղացված պարտիան։ Լևոն Արոնյանը խաղում է սև խաղակալերով, մրցակիցն է Մայքլ Ադամսը։ Ստեղծվել է բավականին հետաքրքիր դրություն, խաղարկվել է իսպանական պարտիա, խաղատախտակին տիրում է նյութական հավասարակշռություն, բայց սևերն ունեն որոշակի դիրքային առավելություն եւ այժմ մենք կտեսնենք, թե ինչպես է Լևոնն այն էլ ավելի մեծացնում։ Այստեղ մեր առաջատարը խաղաց փիղը վերցնում է C4, հետևեց DC, եւ այստեղ Լևոնը կիրառում է բավականին հետարքիր մտահղացում։ Նա ցանկանում է զին D8 դաշտից տեղափոխել E6 դաշտ եւ ցանկանալով հետագայում այն տեղադրել նաեւ C5 դաշտում։ Այստեղ խաղում է ձի D8, փիղ E3, հետևեց նավակ A6, թագուհի A4, այժմ սպիտակները ցանկանում են իրենց թագուհին տեղադրել B5 դաշտում եւ առաջարկել թագուհիների փոխանակում։ Ձի E6, թագուհի B5, բնականաբար այժմ սևերը չեն վերցնի B5-ի թագուհին, քանի որ այդ դեպքում սպիտակներն էլ կպատասխանեն CB, այսինքն զինվորներն այլևս կրկնապատկված չեն լինի, ինչը նշանակում է, որ սպիտակներին կհաջողվի հասնել իրենց նպատակին։ Լևոնը պատասխանեց թագուհի A8, հնարավոր է նաև հետագայում նավակ B8 քայլը, C5, այդպես էլ խաղաց նավակ B8, արձակվելով թագուհու վրա, թագուհի C4 եւ թագուհի C6։ Ինչպես տեսնում ենք, այժմ սևերը մեծ ուժերով հարձակվում են C5-ի զինվորի վրա, ավելենք նաև, որ այն պաշտպանել պարզապես հնարավոր չէ։ Այդ իսկ պատճառով սպիտակները հաշտվում են այն մտքի հետ, որ իրենք կորցնում են զինվորը եւ խաղում ձի E1, հետևեց զին վերցնում է C5, նավակ D5, հիմա այլ հարվածի տակ է գտնվում C5-ի զին եւ պարզապես ձի B3։ Նավակը ավեց դաշտից հսկում է սեփական թագուհուն, այդ իսկ պատճառով զին կարողացավ հանգիստ տեղաշարժվել։ Թագուհի D3, սպիտակներն էլ խուսափում են թագուհիների փոխանակումից, քանի որ մրցակիցն ունի առավել 1 զինվոր եւ բնականաբար յուրաքանչյուր փոխանակում կլինի սևերի օկտին։ Նավակ A8, Լևոնը տեսնում է, որ նավակը ավեցում այլևս անելիք չունի, տեղափոխում է A8, հետագայում միգուցե այն կսկսի խաղալ 8-րդ հորիզոնականից։ Ձի C2, փիղ F8, պրոֆիլակտիկ քայլ, ձի A3, թագուհի A4։ Այժմ պարզվում է, որ սպիտակները բավականին լուրջ քննդիրների առջև են կանգնած։ Ձին A3 դաշտից չի կարող տեղաշարժվել, քանի որ անպաշտպան կմնա A2-ի նավակը, իսկ ձին ինքն էլ այժմ գտնվում է հարվածի տակ։ Նրա վրա հարձակվել են եւ F8-ի փիղը եւ A4-ի թագուհին։ Միակ քայլն այստեղ թագուհի C4-ն էր։ Նախորդ դեպքերում մենք տեսնում էինք, որ սպիտակները խուսափում էին փոխանակումներից, բայց այստեղ ել ավելի մեծ նյութական կորուստներ չկրելու համար նրանք ստիպված են դիմել այս քայլին։ Բնականաբար Լևոնը փոխանակում է թագուհիները, թագուհին վերցնում է C4, զին վերցնում է C4 եւ այժմ պետք է զինվորը հնարավորինս առաջ շարժել։ A4, արքա F1, A3։ Սպիտակները պատասխանեցին նավակ D7, հարձակվելով C7-ի զինվորի վրա, բայց Լևոնը պարզապես անպաշտպան թողեց այդ զինվորը եւ խաղաց արքա G8։ Լավ, իսկ ինչ կլիներ, եթե Ադամսն այժմ հարված էր C7-ի զինվորը։ Եկեք մի պահ ուշադրություն դարձնենք դիրքին։ Ինչպես տեսնում ենք, A2-ի նավակը կարելի ասել չի մասնակցում խաղին, որովհետև այն ստիպված է մնալ A2-ում եւ հսկել, որպեսզի զինվորը առաջ չշարժվի, ինչը նշանակում է, որ սպիտակների մոտ այստեղ լավագույն քաղաքարը C7-ի նավակն է։
Լևոնը նախապատրաստել էր հենց այդ քաղաքարն էլ փոխանակել եւ նավակ C7-ին նա կխաղար նավակ C8։ Սպիտակները չեն կարողանում սուսափել փոխանակումից, քանի որ նավակը փախչելու դեպքում անպաշտպան կմնար C4-ի ձին, իսկ նավակ C8-ին էլ կհետևեր նավակ C8 արձակվելով C4-ի ձիու վրա, այժմ թվում է թե սպիտակները կարող են հարվածել A3-ի ձին վորը։ Սակայն եթե սպիտակներն այստեղ խաղային ձի A3, ապա կհետևեր նավակ A8։ A3-ի ձին գտնվում է հարվածի տակ, այն չի կարելի փախչել, որովհետև այդ դեպքում էլ անպաշտպան կմնա A2-ին նավակը, ինչը նշանակում է, որ այս քայլից հետո սևերը կշահեին ֆիգուր։ Այդ իսկ պատճառով արքա G8 քայլին սպիտակները պատասխանեցին արքա E2, որն այս քայլի իմաստը, եթե նրանք կրկին ունենան հնարավորություն C7-ի ձին որը հարվածելու, ապա նրանք կգնան այդ քայլին եւ վերջում այն նույն դիրքը, երբ C4-ի ձին մնում էր անպաշտպան դիրքում, սպիտակները կունենան արդեն արքա D3 քայլի հնարավորություն եւ կպաշտպանեն սեփական ձիուն։ Բայց բնականաբար Լևոնն արդեն դա թույլ չի տա եւ այստեղ նախաղաց նավակ B7, պարզապես պաշտպանելով C7-ի ձին որը, հետևեց արքա D3 եւ նավակ A4։ Էլ ավելի մեծացնելով ճնշումը F3, փիղ C5։ Բնականաբար այժմ եթե փղերը փոխանակվեն, ապա սևերն անմիջապես կհաղթեն, որովհետեւ խաղատախտակին կստեղծվի պատարակաղ եւ սպիտակները կկորցնեն D7-ի նավակը։ Ադամսն այստեղ պատասխանեց փիղ D2, որին էլ հետևեց պարզապես արքա F8, G4 եւ փիղ C7։ Այժմ կա սպառնալիք, սևերը ցանկանում են խաղալ ձի C5 շախ եւ շահել մրցակցին նավակը, բայց պարզվում է, որ նավակը շահելուց բացի սևերն ունեն եւս մեկ սպառնալիք։ Եթե օրինակ սպիտակները փորձեին խուսափել նավակի կորուստից եւ խաղային նավակ D5, ապա միևնույն է կհետևեր ձի C5 շախ եւ արքայի փախուստի դեպքում հիմա էլ անպաշտպան կմնար C4-ի ձին։ Այս ամենը տեսնելով եւ արդեն հաշտվելով պարտության մտքի հետ, Ադամսը կատարեց մի քայլ, որը կարելի ասել հուսահատված շախմատիստի քայլ է եւ կաղաց ձի D6, հարվածի տակ դնելով D6-ի ձին։ Այժմ թվում է, թե սևերը չեն կարող վերցնել D6-ի ձին, քանի որ անպաշտպան կմնա B7-ի նավակը, սակայն Լևոնը հենց այդպես էլ խաղաց եւ այս քայլից հետո Ադամսն իրեն պարտված ճանաչեց, քանի որ նավակ B7-ին կհետևեր պարզապես ձի C5 շախ։ Սևերը մյուս քայլով կհարվածեին B7-ի նավակը, կունենային առավել 1 ֆիգուր եւ բնականաբար կհաղթեին պարտիան։ Այդ իսկ պատճառով CD քայլից հետո Մայքլ Ադամսն իրեն պարտված ճանաչեց։ Մենք դիտարկեցինք անչափ գեղեցիկ պարտիա իր ոչ պակաս գեղեցիկ վերջաբանով։ Եվ այսքանով ավարտին մոտեցավ նաև մեր այսօրվա հաղորդումը։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից հանային հեռուստաընկերության եթերում։ Ցտեսություն։